Դուք դիտում եք առաջին լրատվականի հիմնական թողարկումը, բարի երեկո, առաջարկում եմ նախ մի քանի տողով ծանոթանալ մեր լրազանգերին։ Հայաստանի նախագահի ընտրարշավ օր 20-րդ գավառում Սովինարում Մարտունիում ու Վարդենիսում Տեկնատուրախի Հովանիսյանը ընտրողներին հորդորել է անպայման մասնակցել ընտրություններին։ Իսկ Արագազոտնում Տեկնատու Հրանտ Բագրատյանը խոսել է հարկային ու տնտեսական քաղաքականության սեփական ծրագրային դրույթների մասին։ Ընտրողների քանի տոկոսը կգնա ընտրատեղամաս, ովքեր են ընտրարշավի առաջատարները և ովքեր չեն հաղթարի 5%-ը։ Գելապի ու TNS-ի նոր հարցումների արդյունքները։ Հայտնաբերվել է Պարուհի Հայրիկյանի մահապորցի փնտրվող նագանը։ Ազգային անվտանգության ծառայությունում ենթադրում են, որ հենց այդ ադրճանակից է արձակվել դեպքի վայրում հայտնաբերված գնդակը։ Իրավիճակի կտրուկ լարում Վրաստանի ազգային գրադարանի շենքի մոտ զարարների անդրդվելիության պատճառով Միխեիլ Սահակաշվիլին հետաձգել է իր ելույթն ազգային գրադարանում, ցուցարարները ցանկացել են նախագահին անցկացնել անարգանքի միջանցքով։ Իր առաջին մամուլի ասուլիսում Միացյալ Նահանգների նորանշանակ պետքարտուղարը Իրանից պահանջել է լրջորեն պատրաստվել միջուկային ծրագրերի վերաբերյալ կայարանի բանակցություններին։ Այսօր Հայաստանում նախագահական քարոզարշավի 20-րդ օրն է, առաջին լրատվականը շարունակում է հետևել նախագահի թեկնածուների նախընտրական հանդիպումներին, քաղաքական հայտարարություններին, դիրքորոշումների արտահայտմանը։ Եվ այսպես Արագածոտնի մարզում նախընտրական հանդիպումներ է անցկացրել նախագահի թեկնածու Հրանտ Բագրատյանը։ Ազատություն կուսակցության ղեկավարն աշտարակում ընտրազանգվածի հետ հանդիպան է գնացել իր շտաբի թիմով։ Նրանք քաղաքացիներին ներկայացրել են Հրանտ Բագրատյան մարդու, քաղաքացու, նախկին վարչապետի առավելությունները։ Քաղաքացիների հետ զրույցի ընթացքում Հրանտ Բագրատյանը խոսել է երկրում աղքատության հաղթահարման, աշխատատեղերի պայմանների ստեղծման, հարկային քաղաքականության ու 100 քայլից բաղկացած իր նախընտրական ծրագրի առաջնահերթությունների մասին։ Նախագահի թեկնածու Հրանտ Բագրատյանի նախընտրական հերթական հանդիպումը Արագածոտնի մարզի բնակիչների հետ էր։ Թեկնածուն նախ հանդիպեց աշտարակի ընտրողների հետ։ Մինչ Հրանտ Բագրատյանի ելույթը, նախագահի թեկնածուի համակիրները նախ հավաքվածներին ներկայացրեցին Հրանտ Բագրատյանի տնտեսագիտական ու վարչապետության տարիների գործունեության ձեռքբերումները։ Ըստ Հրանտ Բագրատյանի շտաբի պետի տեղակալի, իրենց թեկնածուն պաշտոնավարման տարիներին ջանք չի խնայել, որ Հայաստանի տնտեսության որոշ ոլորտներ իրենց արտադրողականությամբ լինեն ինքնաբավ։ Միավորված ազգերի կազմակերպության, ինչպես նաև Միացյալ Նահանգների տարբեր կենսագրական կենտրոնների կողմից 1995 և 98 թվականների նա ճանաչվեց 100-ամյակի, ապա և 1000-ամյակի մարդ։ Ահա նախագահի մեր այս թեկնածունը հեղինակել նախընտրական 100 քայլից բաղկացած տնտեսական ծրագիրը, որը հետևողական իրար հաջորդող տրամաբանված, խիստ շաղկապված ու փոխկապված քայլերով տեսանելի է դարձնում Հանրապետությունը աղքատությունից նրան լքող բնակիչների, քարավանների ճանապարհները թեքել և նորից հետ բերել դեպի մայր հայրենի։ Նախագահի թեկնածու Հրանտ Բագրատյանի 100 քայլ ծրագիրը մեր երկրի հույսի ու հավատի ակունքներն են, հավաքվածներին հավաստիացնում են թեկնածուի համակիրները, դա ապացուցվել է նաև վարչապետության տարիներին, ասում է Վարդան Մարգարյանը։ Պատահական չէ, որ նրա շրջանում, նրա վարչապետության շրջանում ժողովուրդը իդեմս Հրանտ Բագրատյանի տեսավ իր հավատարիմ զավակին, նրան մեջ ամփոփեց նվիրական շատ զգացմունքներ, նրան որակելով որպես բարեփոխիչ վարչապետ, լույսի վարչապետ ու վերջապես մեր
Այնուհետև խոսքը փոխանցվեց մեկ այլ համակրի, Արարատ Մորիկյանին, որի խոսքերով թեև տխուր է, որ հանդիպմանը քիչ մարդ է հավաքվել, բայց ոգևորիչ, որ զգալի մասը երիտասարդներ են։ Նախագահի թեկնածու Հրանտ Բագրատյանի համախոհը նախ հավաքվածներին հորդորեց իրենց թեկնածուի ծրագիրը մանրակրկիտ ուսումնասիրել։ Բանախոսն անդրադարձավ Հրանտ Բագրատյանի անցած ճանապարհին ու կատարած աշխատանքներին։ Աշտարակցիներին իր անելիքներն ու հետագա ծրագրերը ներկայացրեց Հրանտ Բագրատյանը, նախ և առաջ գնահատելով քարոզարշավի ընթացքը, սոցիոլոգիական հարցումների հետևանքները։ Սոցիոլոգիական հարցում եք անում, մեր սոցիոլոգը ճիշտ ասած մի տեղից տեսավ, փախավ իհարկե։ Սոցիոլոգական հարցում եք անում, ասում եք, վարկանիշը շատ բարձր է, այնու Բագրատյանի վարկանիշը շատ ցածր է, սուտ է ժողովուրդ, կամի ընդդիմություն Բագրատյանն է։ Հրանտ Բագրատյանը իր խոսքերով չչարաշահելով հավաքվածների համբերությունը անդրադարձավ իր 100 քայլ ծրագրի առաջնային համարվող 4 հիմնական հարցերի լուծմանը։ Նախ պետք է կյանքի կոչել պրոգրեսիվ հարկային քաղաքականություն, սոցիալական բևեռացումը նվազեցնելու նպատակով։ Պրոգրեսիվ հարկային քաղաքականություն նշանակում է, որ $300-ից եթե մարդը 20% է տալիս, ապա $20,000 աշխատավարձից թող 40% տա։ Այս բանը շահարկելով ինձ ասում են Ֆրանսիայում մտած արեցին, բոլորը փախան։ Հələ այս բուրժուիներին նայեք։ Պատկերացնում եք, ես երբեք չէի մտածի, որ այստեղ մի տիկով նրանց բուրժուիներ կանվանեմ։ Բայց այնպես է ստացվում։ Ֆրանսիան ուր, մենք ուր, մեր ասած տոկոսաթիվն ուր։ Սոցիալական բևեռացման թեմայում է ընդգրկված նաև սուպերմարկետների գործունեության խիստ կանոնակարգումը, երկրորդ առաջնային լուծվող հարցը մենաշնորների վերացումն է։ Խոսքը տալի ամսի 18-ի կդառնամ նախագահ 19-ին կհայտարարեմ, 20-ին ես կհայտարարեմ, որ Մաքսատունը ազատ է, բոլորը կարող են շաքար բերել, բոլորը, թող մեկը ձեզ խանգարի։ Գյուղատնտեսության ոլորտում ծրագիրը շատ հստակ է, ասում է նախագահի թեկնածուն, ինչը կնպաստի նաև գյուղից արտագաղթի կրճատմանը։ Պետական աջակցությունն անխուսափելի է, հավաստիացնում է Հրանտ Բագրատյանը։ Եթե մարդը առաջին անգամ ուզում է սկսել բիզնես, $5,000 վարկի տոկոսը պետությունը տալիս է։ Միայն թե փոքր կորս տանի մարդը։ Ես խնդրում եմ նորից փոքր խանութները, արհեստանոցները, որտեղ մարդիկ աշխատում են։ Ավելի փոքր մի շրջանառության հարկմուծի ու վերջնամոտ հարկային չի մտի, տարեկան մի անգամ իրավունք ունեմ որևից ընտեղ մեկը մտի ստուգելու։ Լինի սանապիտ կայան, լինի հարկային, լինի հակահրդեհային, հակահրշեջային այդ ծառայությունը և այլ և այլ։ Դույն գյուղացիներին, որոնց հող ենք տվել, այս ձեր կողքի գյուղերը մոտենալ ենք, բացենք երկու ձերնակություն, բացեն, որ գյուղացին ունի հող, այդտեն գյուղացին կունենա վերամշակման ձերնակություն ու պայ, պետությունը կսարքի կտայրան։ Կասի ձեր խաղողը բերեք եստեղ գինի դարձենք, որպես գինի կվաճարենք կոնյակի գործադրում, ոչ թե որպես խաղող, որ մի քիչ ավելի շատ փող աշխատենք մեջը։ Նույն ձևի կլինի ագրոսերվիսի ձերնարկությունը, հիշում եք մի ժամանակ կար MTS-ն էր մեկին տրակտորային կայաններ։ Ագրոսերվիսի ձերնարկությունը նույն գյուղացին կլինի փայատեր, և այնտեղ այդ կոոպերատիվ ձերնարկություններում աշխատել են միայն այն գյուղացիները, որոնք հանդիսանում են այդ կոոպերատիվների անդամ։ Ես ձեզ խոսք եմ տալիս, 5 տարում գյուղը կերպարանափոխվի։ Գյուղացի բացի հողից կունենա փայ երկու ձեռնարկություն։ Քթոյի կգնա գյուղից, այդ փայից կգծրտի։ Հրանտ Բագրատյանը խոստացավ պայքարել ու վերացնել նաև բանկային մոնոպոլիան, որպեսզի մարդիկ մեծ պարտքեր չկուտակեն, փոփոխություններ են սպասվում նաև քաղաքական համակարգում։ Աշտարակից հետո Հրանտ Բագրատյանի ծրագրերին ծանոթացան նաև գյուղական համայնքներում։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին լրատվական։ Պետբյուջե 300 միլիարդ դրամի համալրում է խոստանում նախագահի թեկնածու Ռաֆի Հովանիսյանը։ Ժառանգություն կուսակցության ղեկավարն այսօր Գավառում էր, Մարտունիում ու Վարդենիսում։
Հովանիսյանը նաև խոստացել է 180,000 նոր աշխատատեղի ստեղծում, ինչը թեկնածուի համոզմամբ իրատեսական ծրագիր է։ Ռաֆի Հովանիսյանը խոստացել է նաև շուտով արձագանքել իր մրցակից Սպարույր Հայրիկյանի միասնական թեկնածուով հանդես գալու առաջարկին։ Ժառանգության առաջնորդն անձամբ ողջունում է վարդենիստիներին ու սկսում Քարոզարշավի նախավերջին ուիքենդը։ Նախագահի թեկնածու Ռաֆի Հովանիսյանը վաղ առավոտից Գեղարքունիքի մարզում է։ Լավ կառուցեք, լավ բաներ։ Նախան հատապես ողջունում է սահմանամերձ քաղաքի բնակիչներին, հետո էլ սկսում ելույթը։ Յուրաքանչյուրի ներգաղթյուն այսօր մի միլիոն է։ Մարդ կա, որ այստեղ չէ այսօր, մի ամիս հետո գտնի, որտեղ մենք գնում ենք։ Մենք գնում ենք դեպի առաջի հաղթանակը ժողովրդի, եթե դուք դա ուզենաք։ Այնպես որ ոչ մեկը խաղ չի դալու ձեզ հետ, ես ներկա եմ լինելու ձեր կողքին։ Փետրվարի 18-ը վճռորոշ օր է լինելու։ Թեկնածուն հորդորում է ներկաներին անկախ քաղաքական հայացքներից անպայման մասնակցել ընտրություններին։ Եթե ինքը ընտրվի, ապա իշխանությունը կլինի ժողովրդինը, վստահեցնում է նա։ Դուք պիտի վախից, բադի տագերից, անհուսությունից, հուսախապությունից դուրս պիտի գաք, եւ պիտի ասեք, որ սա իմ ընտրությունն է։ Անկամ եթե սուտ լինի, կեղծիքի հետ ցուցակագրում, մենք գիտենք ինչ իրականություն է, բայց պայքարից հետ չեն կանգնելու, միայն պայքարով պիտի փրկենք մեր երեխաների աբականը։ Քարոզարշավի 20-րդ օրը ժառանգություն կուսակցության ղեկավար այցելեց նաև Վարդենիսի եկեղեցի, աղոթեց ժողովրդի եւ արդար ընտրությունների համար։ Շնորհակալություն, աջակցություն, մերսի։ Վարդենիսի հրապարակի հայտնի կարկանդակներն էլ համտեսելով թեկնածուն շարժվում է դեպի Ծովինար համայնք։ Գյուղում համակիրներն ու կուսակիցները թեկնածուին արդեն սպասում էին։ Եկել եմ գյուղ, հասկացել եմ, թե ինձի համար որն է սրբավայրը։ Այո, սրբավայրը բաբու գերեզման է, սրբավայրը եկեղեցի է, բայց առաջի հերթին որպես գյուղացի թոր, գյուղացու թոր, սրբավայրը գյուղն է։ Ռաֆի Հովանիսյանի հավատարիմ ընկերը եւս գավառցի է։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը համերկրացիներին վստահեցնում է, սա ոչ թե քարոշչական հնարք է, այլ Ռաֆի Հովանիսյանը միշտ էլ այսպիսին է եղել՝ ողջունել բոլորին, խոսել ու կիսել հոգսը։ Բոլորը լավ ծրագիրներ ներկայացնում են։ Այստեղ խնդիրը այն է, որ տեսնեք, թե այն ով որ ներկայացնում է, ինչքանով ինքը իր ասածը կանի։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Ինչքանով այդ գեղեցիկ ծրագրերը կիրականացնեն։ Մարտունիում արդեն թեկնածուի համակիրները, կուսակիցներն ու նրա ծրագրով հետաքրքրվածներն ավելի շատ էին։ Ռաֆի Հովանիսյանը խոստանում է, որ իր նախագահությունը տևելու է 5 տարի եւ երկրորդ անգամ չի վերընտրվելու։ Պետ բյուջեն հարստացնելու է 300 միլիարդով ու ստեղծելու է 180,000 նոր աշխատատեղ։ Կրկնապատկելու է կենսաթոշակները, կրթության, առողջապահության եւ պաշտպանության ոլորտներին հատկացվող գումարները։ Ոչ ընդունելի, որ Մարդունուց կամ որևէ հարագից գյուղից, Սելիմից մինչև Ծովա, որևէ մեկը հերանա երկրից, ով հերացավ երկրից, ես եմ գրում իր պատասխանատվությունը։ Եվ ձեզ հետ միասին առաջիկա 5 տարիների ընթացքում, եթե դուք այդպես կամենաք փետրվարի 18-ին, այնպես պիտի անենք, որ այլևս ոչ մի ընտանիք չհերանա սեպական քաղաքից եւ գյուղից։ Սա անձնավորված պայքար չէ, վստահեցնում է թեկնածուն։ Կարևորն ընտրություններին մասնակցելն է, չվախենալով ու կատարելով քաղաքացիական պարտքը։ Մարտունիում նա նաեւ տեղեկացավ Պարույր Հայրիկյանի բացնամակի մասին։ Պատասխանելուց առաջ դեռ պետք է խոսին նրա եւ մյուս թեկնածուների հետ։ Մենք միշտ անցամբ եւ ես ժառանգության որպես ներկայացուցիչ միշտ եւ միշտ կոմնագից եղել եմ, թե քաղաքական եւ հատկապես քաղաքացիական ուժերի համադեղման եւ կոնսոլիդացիայի։ Քարոզարշավի վերջին շաբաթը սկսվում է նաեւ մեծ պահքը, թեև դժվար է լինելու, բայց Ռաֆի Հովանիսյանը որոշել է հետևել առաքելական եկեղեցու այս կանոնին։ Ծովակ, Վարդենիկ, Գավառ ու այսպես շարունակ Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահի թեկնածու Ռաֆի Հովանիսյանը շարունակում է իր քարոզարշավը Գեղարքունիքի մարզում։ Գեցե հանրայինը եւ հանրապետությունը։ Տիգրան Դանելյան, Էդգար Դավթյան, Առաջին լրատվական։ Ճիշտ կողմնորոշվելու համար պետք է ավելացնենք մեր կարողությունները արտիքսիների հետ հանդիպմանն, ասել է նախագահի հանրապետական թեկնածուն։ Սերժ Սարգսյանը նշել է, որ Հայաստանը հարուստ երկիր չէ եւ բազմաթիվ խնդիրներ ունի։
Ըստ նրա, պաշտպանության և սոցիալական ոլորտները շատ ծախսեր են պահանջում։ Եվ նման պայմաններում պետություն միջոցները հայթայթում կրթությունն ավելի հասանելի և որակյալ դարձնելու համար։ Այդ միջոցով էլ ըստ տեխնացուի հետագայում արդեն կապահովեն նոր ու մրցունակ աշխատատեղեր։ Սեր Սարգսյանին սպասում էին նաև Թորոս գյուղ համայնքում, այնտեղ կայացել է Շիրակի ձմեռ ամենամյա միջոցառումը։ Արագածոտնի և Շիրակի մարզեր նախագահի հանրապետական տեխնացուի նախընտրական քարոզարշավը հագեցած էր։ Հանդիպումներ մեծ ու փոքր համայնքներում ընտրողներին հուզող հարցերի քննարկում նաև հարգանքի տուրք ազգային հերոսների հիշատակին։ Նախագահի հանրապետական տեխնացուն ծաղիկներ դրեց Հայաստանի ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի, ազատամարտիկներ Սամվել Կարապետյանի, Հարություն Բաղդասարյանի շիրիմներին։ Սերժ Սարգսյանը եղավ նաև համայնքի մշակույթի տանը, ծանոթացավ հիմնորոգման աշխատանքների։ Ծրագրերը բազմաթիվ են, ասում է տեխնացուն, և դրանք ավարտին հասցնելու համար ակնկալում ընտրողների վստահությունը։ Նախագահի տեխնացուին սպասում էին նաև Շիրակի մարզում հանդիպումներ Արթիկում, ապա Գյումրիում։ Աշխատանքային կենսագրության ընթացքում մշտապես եղել եմ ժողովրդի հետ ու փորձել եմ լինել շիտակ իմ գործերում ու վարքում։ Հանդիպումների հիմնական ուղերձն էր։ Նախագահի տեխնացուն վստահ է, որ ներկայիս դժվարությունները հաղթահարելի են։ Արթիկի բնակիչները հիմնականում մտահոգված էին ճանապարհների բարեկարգման, առանձին գյուղերում մանկապարտեզներ ունենալու հեռանկարով, նաև Արթիկի ջրամբարի ու Արթիկ Պեմզաշեն Գյումրի երկաթգծի հատվածի վերագործարկման հնարավորությամբ։ Նախագահի հանրապետական տեխնացուն գծեց, որ խնդիրները կուսումնասիրվեն և լուծում կստանան։ Իդեպ Հայաստան, Ռուսաստան, Վրաստան երկաթգծի գործարկման հեռանկարը նախագահի տեխնացուն իրագործելի է համարում։ Այս ուղղությամբ աշխատանքները կսկսվեն մոտ ապագայում։ Հանդիպումները ամփոփվեցին Գյումրիում։ Նախագահի տեխնացուն նկատեց, որ Գյումրիից միշտ հեռացել է լավատեսությամբ, իսկ գյումրեցիներին հատուկ հումորի զգացումը մշտապես օգնել է հաղթահարել դժվարություններն ու երբևէ չընկրկել։ 1980 թվականին Մոսկովյան Օլիմպիադայից հետո, երբ Յուրի Վարդանյանը դարձավ օլիմպիական չեմպիոն, հեղինակելով մինչև այսօր չգերազանցված ռեկորդներ, գյումրեցուն հարցնում են. Ինչու Յուրի Վարդանյանը դարձավ օլիմպիական չեմպիոն և ռեկորդակիր, գյումրեցին պատասխանում է, որովհետև Լենինականից միայն Յուրիկին էին ուղարկել օլիմպիադա։ Սերժ Սարգսյանը գյումրեցու հումորը և մեծահոգությունը բնորոշող պատմություններ մտաբերեց։ Նախագահի տեխնացուն բնութագրական է համարում այն, որ 88-ի երկրաշարժից հետո, երբ պլատակների տակից դուրս են բերում մի լենինականցու, նա առաջնահերթ հետաքրքրվում է մարիա քաղաքով, հարցնելով, թե արդյոք Երևանի բան չի եղել։ Երբ այցելում եմ ձեզ, միշտ ունենում եմ երկակի զգացումներ։ Մի կողմից Գյումրու և գյումրեցու նկատմամբ պարտավոր վածության զգացում, որն ինձ հուշում է ավելին, գուցե նաև անհնարին անելու, որպեսզի օր առաջ Գյումրին դառնա ավելի բարեկեցիկ ու բարեկարգ, վերագտնելով իր երբեմնի հպարտությունն ու քաղաքային կյանքին բնորոշ նախանձելի որակները։ Մյուս կողմից ունեմ հանգստության ներքին զգացում, քանի որ այս տարիների ընթացքում շարունակել ենք Գյումրու վերականգնման դժվարին առաքելությունը, դրա համար չխնայելով ոչ ժամանակ, ոչ միջոցներ և ոչ էլ հոգատարություն ու ուշադրություն։ Նախագահի տեխնացուն խոսեց համաշխարհային տնտեսական ճգնաժամից, ինչից հատկապես տուժեց երկրի տնտեսության շինարարության ճյուղը, միաժամանակ նկատելով, որ աղետի գոտի արտահայտությունն արդեն ավելի քիչ է բնորոշում Գյումրիին։ Այսօր գյումրեցուն պետք են տանիք, կայուն աշխատանք և հավատ վաղվա օրվա հանդեպ։ Սերժ Սարգսյանը կարևորեց նաև Գյումրիի մշակութային կենտրոն լինելու գաղափարը, հիշեցնելով, որ վերջերս Գյումրին ճանաչվեց ԱՊ մշակութային մարիա քաղաք և հավաստիացրեց, որ Գյումրին, որը մեզ այդքան մշակույթի հսկաներ է տվել, մեծապես կկարևորվի նաև այս իմաստով։ Անհնարին է գտնվել այստեղ Գյումրիում և չխոսել մշակույթի մասին, չհիշել մեր ազգային մշակույթի այն հսկաներին, այն սյուներին, որոնց ծնել ու մեծացրել է Գյումրին։ Ես հավատում եմ Գյումրու նոր մշակութային ոսկեդարին։ Նախագահի հանրապետական տեխնացուի խոսքով տեսանելի ապագայում հյուսիս հարավ-ծրագրի շնորհիվ Գյումրին Երևանին է կապվելու նոր գերժամանակակից արագընթաց մայրուղով և շատ շուտով որակապես նոր Գյումրի ենք ունենալու։
Լուսինե Մկրտչյան, Արման Ղարիբյան, Կարեն Գրիգորյան, Արաջին լրատվական։ Արցախ հայրենակցական միությունն իր 5-րդ համագումարում հայտարարել է, որ նախագահական ընտրություններում սատարելու է Սերժ Սարգսյանի թեկնածությունը։ Ըստ միության նախագահ Համլետ Հարությունյանի, Սերժ Սարգսյանին հաջողվել է պատերազմի ու սպառազինության կոչեր հնչեցնող Ադրբեջանին պարտադրել խաղաղություն, հզորացնել մեր պաշտպանական ներուժը և հանրային կյանքի բոլոր ոլորտներում իրականացնել բարեփոխումներ։ Դեռ իրենց լուսմանը սպասող խնդիրներին, ըստ Հարությունյանի, Սերժ Սարգսյանի նախընտրական ծրագիրը տալիս է իրատեսական լուծումներ։ Այսօր հայտարարություն է տարածել առողջապահության նախարարությունը, որում անդրադարձել է նախագահի թեկնածու Անդրեաս Ղուկասյանի առողջական վիճակի հետ կապված իրադրության և առողջապահության նախարարի 3 նախագահի թեկնածու հետ ունեցած զրույցին և համալիր բժշկական հետազոտություն անցնելու հորդորին։ Հայտարարության մեջ մասնավորապես նշվում է. Անդրեաս Ղուկասյանն ու նրա բժիշկները որոշել են հրաժարվել առաջարկից և ընտրել են այլ ճանապարհ՝ փետրվարի 11-ին հացադուլի վայրը չլքելով տեղում հանձնել արյան և այլ անալիզներ։ Առողջապահության նախարարությունը ևս մեկ անգամ փաստում է, որ այդքան սահմանափակ հետազոտություններով հնարավոր չի լինի նրա առողջական վիճակի մասին մասնագիտական գնահատական տալ։ Միաժամանակ նախարարությունը հայտնում է, որ հացադուլը շարունակող Անդրեաս Ղուկասյանի օրգանիզմում, այսուհետև յուրաքանչյուր օր կամ ժամ կարող են տեղի ունենալ այնպիսի անդառնալի փոփոխություններ, որոնք հնարավոր չէ բացահայտել հացադուլի վայրում կատարված քննությամբ։ Կիսելով կենտրոնական ընտրական հանձնաժողովի մտահոգությունը, նախագահի թեկնածու Անդրեաս Ղուկասյանին կոչ ենք անում դադարեցնել հացադուլը և շարունակում ենք պնդել, որ միայն լաբորատոր գործիքային համալիր հետազոտությունների արդյունքում կարելի է նրա առողջական վիճակի մասին տրամադրել մասնագիտական եզրակացություն, ասված է առողջապահության նախարարության հայտարարությունում։ Նախագահի նախկին թեկնածու ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանը տրամաբանական է համարում կենտրոնական ընտրական հանձնաժողով իր ինքնաբացարկի դիմումը։ Արամ Հարությունյանը հայտարարել է, որ նախագահական ընտրություններից հետո էլ ավելի է ակտիվացնելու քաղաքական գործունեությունը։ Ըստ նրա, ընտրություններից հետո Հայաստանի քաղաքական դաշտում նոր, այսպես ասած, մաքրված իրավիճակ է ստեղծվելու։ Նրա խոսքով, ընտրություններից հետո պարզ կդառնա, թե նախագահի որ թեկնածուն ինչ է իրենից ներկայացնում, իսկ իր հիմնական նպատակը ՀՀԿ թեկնածուին քվեաթերթիկում միայնակ թողնելն էր։ Արամ Հարությունյանը նախագահի թեկնածու Անդրեաս Ղուկասյանին խորհուրդ էր տվել միանալ իրեն և ինքնաբացարք հայտարարել։ Ընտրություններից հետո ընդամենը ֆիքսվելու է, որ Անդրեասը հացադուլ էր անում, որովհետև ինքը մնալով քվեաթերթիկում, ինչը լասի հետո ըստ էության ինքը լեգիտիմացրել է, նույնիսկ ավելի կարելի ասել բազմերանգություն է ցույց տվել այդ ճակերտավոր լեգիտիմ ընտրությանը։ Նոր զարգացումներ Պարուհի Հայրիկյան դեմ կատարված մահափորձի գործի քննության ընթացքի վերաբերյալ։ Ըստ ազգային անվտանգության ծառայության ձեռքբերված ցուցմունքների, տեսաձայնագրությունների և այլ օբյեկտիվ տեղեկատվության, ինչպես նաև իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների համալիր վերլուծությունը թույլ է տալիս անել հիմնավոր ենթադրություն, որ հանցագործությունն ամբողջությամբ բացահայտելու համար առկա են օբյեկտիվ նախադրյալներ։ Ձեռնարկված գործողությունների արդյունքում ձերբակալվածներից մեկի բնակարանում հայտնաբերվել է նագան տեսակի ատրճանակ, որի խմբին պատկանող զենքից, ըստ մասնագետների կարծիքի, արձակվել է դեպքի վայրում հայտնաբերված գնդակը։ Բացի այդ, ձերբակալվածներն իրենց ցուցմունքներում նշել են ինչպես դեպքի, այնպես էլ դրան նախորդող մի քանի օրերի իրադարձություններին վերաբերող մի շարք փաստական հանգամանքներ, որոնք լրիվ կամ մասնակի համընկնում են մինչև կասկածյալների ձերբակալումը ստացված այլ օբյեկտիվ տեղեկությունների, այդ թվում տեսաձայնագրությունների, փորձագետների եզրակացությունների և ցուցմունքների հետ։ Միաժամանակ քրեական վարույթն իրականացնող մարմինը շարունակում է ստուգել, ինչպես ձերբակալվածների հայտնած մյուս տեղեկությունները, այնպես էլ նախաքննության սկզբում առաջ քաշված և դեռևս չհերքված հանցանքի կատարման մնացած վարկածները։ Քրեական վարույթն իրականացնող մարմինն այսուհետև ևս շարունակելու է քրեադատավարական օրենսդրության պահանջների շրջանակում հանրությանը պարբերաբար տեղեկացնել իրականացնող նախաքննության ընթացքի և միջանկյալ արդյունքների վերաբերյալ, այնքանով, որքանով դա չի վտանգի սույն քրեական գործում ներգրաված անձանց իրավունքները և քննության շահերը։ Նախընտրական մարաթոնի վերջին 10-օրյակում Gallup կազմակերպությունը հրապարակել է սոցհարցման նոր արդյունքներ։ Այն անցկացվել է հունվարի 25-ից փետրվարի 2-ին ընկած ժամանակահատվածում։ Եթե նախագահական ընտրություններն անցկացվեին հիմա, ապա ըստ կազմակերպության տվյալների ընտրություններին կմասնակցեր
ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների 66%-ը։ Ըստ կազմակերպիչների, Հայաստանի քաղաքացիների համար հեռուստատեսությունը մնացել է քաղաքական տեղեկատվության ամենակարևոր աղբյուրը, որին հաջորդում է բանավոր խոսքը և ինտերնետը։ Հարցման հաջորդ արդյունքները կհրապարակվեն հենց ընտրությունների օրը։ Հունվարի 25-ից փետրվարի 2-ին ընկած հատվածում Հայաստանի 1017 բնակչի շրջանում Արմյուզի նախաձեռնությամբ ու ֆինանսավորմամբ Գելապ կազմակերպության հարցման արդյունքը հետևյալն է։ Сейчас 69% сказали, что собираются голосовать за Сержа Սարգսյանը. Այս անգամ հարցվածների 69%-ն ասաց, որ պատրաստվում է քվեարկել Սերժ Սարգսյանի, 11%-ը Ռաֆի Հովանեսյանի, հնգական Պարուր Հայրիկյանի եւ Հրանտ Բագրատյանի օգտին։ Մնացած տեղնացուները ստացել են 1 եւ ավելի քիչ տոկոս։ Նախագահական այս ընտրարշավում կազմակերպությունն արդեն 3-րդ հարցումն է անցկացնում եւ նախորդի համեմատ ասում է ներկայացուցիչը. Սերժ Սարգսյանի ձայների թիվն աճել է 3%-ով։ Մնացած թեկնածուների մոտ կարելի է ասել գրեթե փոփոխություն չկա։ Քվեարկելու մտադրության մասին. Ընտրատեղամաս հաստատապես գնալու է հարցվածների 49%-ը, հավանաբար 35%-ը։ Ըստ մեթոդաբանության, ակնկալվող մասնակցության ինդեքսը կազմում է 66%։ Հետզհետե որոշակի անում է ընտրողների կողմնորոշումը։ Сейчас 9%. Այժմ բոլոր հարցվածների 9%-ն է ասել, որ դեռ չի կողմնորոշվել։ Հունվարի կեսերին այդ թիվը 16-ն էր։ Նշանակում է ավելի շատ մարդ է կողմնորոշվել ու օգտին քվեարկել։ Գելապ կազմակերպության ներկայացուցիչի խոսքով ամենանվազը կողմնորոշված է Բագրատյանի եւ Հայրիկյանի ընտրազանգվածը։ Վերջնականի արդյոք ձեր ընտրությունը հարցին ամենաշատ տատանվող 47%-ի չափ կա Հայրիկյանի կողմնակիցների թվում։ Նույնքան էլ հաստատակամ է նրան ընտրելու հարցում։ Նրա մոտ 50-50 է, կարող են քվեարկել, կարող են եւ փոխել մտադրությունը։ Նախորդող շրջանի համեմատ նախընտրական փուլում որոշ կուսակցությունների վարկանիշի աճը Գելապ կազմակերպությունը բացատրում է թեկնածու առաջադրելու հանգամանքով։ Վարկանիշի կորուստ են ունեցել քաղաքական այն միավորները, որոնք սեփական թեկնածիով չեն մասնակցում ընտրությանը։ Արթուր Գրիգորյան, Արտակ Ղևոնդյան, Առաջին լրատվական։ Հայաստանի 10 մարզում եւ Երևանի 12 համայնքում մեկ այլ հարցում է անցկացրել Եվրոպական TNS Opinions ընկերությունը Հայաստանի Եվրոպացի բարեկամներ կազմակերպության նախաձեռնությամբ։ Հարցումն իրականացվել է հունվարի 31-ից մինչև փետրվարի 5-ն ընկած ժամանակահատվածում 1609 հարցվողի հետ դեմ-առ-դեմ հարցազրույց է անցկացվել։ Հարցին, եթե նախագահական ընտրությունները տեղի ունենային եկող կիրակի, ապա դուք որ տեխնացուի օգտին կքվեարկեիք։ Հարցվածների 61%-ը պատասխանել է Սերժ Սարգսյանին, Ռաֆի Հովաննիսյանին մոտ 30%-ը, Պարուր Հայրիկյանին 4.9%, Հրանտ Բագրատյանին 2.8%-ը։ Ըստ հարցվածների պատասխանների մյուս տեխնացուները միասին 1.5%-ից պակաս ձայն են ստանում։ Հարցումն իրականացվել է ամենաբարձր չափանիշներով և տվյալներն իրապես շատ վստահելի են։ Կարծում եմ առավել զարմացնող արդյունքն այն է, որ հարցվածների 69%-ը արդեն հաստատ որոշել է մասնակցել ընտրություններին։ Սա ոգևորող անակնկալ էր այն դեպքում, երբ խորհրդարանական 6 ուժերից 3-ը չառաջադրեցին կամ չաջակցեցին որևէ թեկնածու։ Տարածքային անձնագրային ծառայություններն աշխատելու են նաև փետրվարի 9-ի և 10-ի ոչ աշխատանքային օրերին, հերթափոխով ժամ 9-ից մինչև 18-ը։ Ոստիկանությունից տեղեկացրել են, որ նախագահի ընտրությանը ըստ գտնվելու վայրի մասնակցելու համար այլ համայնքի հաշվառում ունեցող, ինչպես նաև հաշվառում չունեցող ընտրողների կողմից լրացուցիչ ցուցակներում ընդգրկվելու դիմումներ ներկայացնել վերջնաժամկետը լրանում է փետրվարի 11-ին։ Ես ցանկանում էի խորհրդարան գնալ, որպեսի համագործակցություն և խաղաղ գոյակցություն առաջարկեի, հայտարարել է Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլին, ելույթ ունենալով Հավլաբարում գտնվող իր նստավայրում։ 3 Սաակաշվիլի հակառակորդները այնպես էլ խափանել են նրա ելույթը թե խորհրդարանում, թե ազգային գրադարանում։ Այնտեղ հավաքված բազմությունը համաձայն էր Սաակաշվիլին թողնել գրադարանի շենք միայն այն պայմանով, որ նա անցնի իրենց կազմած անարգանքի միջանցքով։ Սակայն նախագահը գերադասել է ժողովրդին դիմել իր նստավայրից։ Գրադարանի մոտ անկարգությունները շարունակվել են մոտ 1 ժամ, ցուցարարները, որոնց թվում էին նաև վերջերս ազատություն ստացած քաղբանտարկյալները, կրվշտուքի մեջ են մտել Սաակաշվիլի կողմնակիցների հետ, որոնք գրադարան էին գնացել ուղերձը լսելու համար։
Տեղեկություններ կան, որ ընդհանրումների ժամանակ ծեցի ենթարկել նաև Թբիլիսիի քաղաքապետը։ Կրքերը հանդարտվել են միայն այն ժամանակ, երբ ներքին գործերի նախարարը հայտարարել է, որ Սահակաշվիլի ելույթը տեղի չի ունենալու և կոչ արել բոլորին հեռանալ։ Ներքաղաքական նոր լարվածությունը Վրաստանում կապված է սահմանադրական փոփոխությունների առնչությամբ Սահակաշվիլի և վարչապետ Բիզինա Իվանիշվիլի ճամբարների միջև տարաձայնությունների հետ։ Վերջին տեղեկությունների համաձայն երեկվա իրադարձությունների հետ կապված Վրաստանի ոստիկանությունը խուլիգանության մեղադրանքով ձերբակալել է 3 ակտիվիստի, 10 մարդ էլ հարցաքննվել է։ Միինչ Միացյալ Նահանգների նորանշանակ պետքարտուղարը քաղաքական ուղերձ է եղել Դամասկոսին ու միջազգային հանրությանը սիրիական հակամարտությունը կարգավորելու վերաբերյալ, Բրյուսելում նախատեսում են պատժամիջոցների նոր փաթեթ Բաշար Ասադի դեմ։ Հետհեղափոխական Եգիպտոսում մոլեգնում են մուսուլման եղբայրների իշխանության ընդդիմացողների ցույցերը։ Սեռական բնույթի սկանդալներից նոր ուշքի եկած մեդիամագնատ Սիլվիո Բերլուսկոնին էլ ցանկանում է քաղաքական եռանդը դարձյալ օգտագործել ընտրություններում։ Լուսինե Կոշեցյանն է ներկայացնում օրվա միջազգային նորությունների ամփոփաթերթիկը։ Միացյալ Նահանգների հյուսիսարևելյան շրջաններում մոլեգնում են Նեմո ձնաբուքը։ Այդ ափի 5 նահանգներում հայտարարվել է արտակարգ դրություն, հետաձգվել են հազարավոր ավիաթռիչքներ, փակվել են դպրոցներն ու հիմնարկները։ Մարդիկ խանութներից մի քանի օրվա պաշար են գնում, որպեսզի ավելորդ անգամ փողոց դուրս չգան։ Ավելի քան 600 000 մարդ մնացել է առանց էլեկտրականության։ Ձնաբուքի պատճառով անջատվել է Մասաչուսեթսի ատոմակայանը, հաճախակի է դարձել ավտովթարները, օտարերկրյալների կանխատեսմամբ առաջիկա օրերին ձյան տեղումները կարող են այնքան շատ լինել, որ ամերիկացիները վերջին տասնամյակներին չեն տեսել։ Եգիպտոսում ուրբաթորի աղոթքից հետո ցուցարարները ազգային արժանապատվություն պահանջող երթով շարժվել են դեպի նախագահական նստավայր և այրել պալատի դարպասներից մեկը։ Ակցիայի մասնակիցները կրկին քննադատել են կառավարող մահմեդական եղբայրներ կուսակցությանը և պահանջել նախագահ Մուրսիի հրաժարականը։ Ոստիկանների և ցուցարարների միջև բախումների հետևանքով տուժել է մի քանի տասնյակ մարդ։ Առայժմ հաղորդվում է մեկ զոհի մասին։ Հականախագահական հզոր ցույցեր են տեղի ունեցել նաև Եգիպտոսի մյուս խոշոր քաղաքներում։ Անդադրում Բերլուսկոնին ցանկանում է վերադարձնել վարչապետի աթոռը և առաջիկա խորհրդանական ընտրություններին ընդառաջ աշխուժ քարոզարշավ է սկսել։ Նախընտրական առատխոստումներն ու ինքնատիպ առաջարկները օրեցօր կրճատում են մրցակիցներից բաժանող վարկանիշային անջրպետը։ Նախորդ օրը նա քննադատել էր Եվրամիության գոտիները ձգելու քաղաքականությունը և խոստացել էր ընտրվելու դեպքում փոխել այդ ինքնասպան ուղեգիծը։ Այսօր իր ոչին անդավաճակ գործիչը պահանջել է հետաձգել իտալական Սան Ռեմոյում փետրվարի 12-ից 20-ն անցկացվելիք երաշտական փառատոնը, քանի որ դրա հերարցակումը ընտրողների կարող է շեղել թեկնածուների քարոզարշավից։ Սակայն պետական հեռուստատեսության տնօրինությունը դա անհնար է համարել, ասելով, որ փառատոնի ժամկետը որոշվել է շատ ավելի վաղ, երբ երկրի խորհրդարանը դեռ չէր լուծարվել և արտահերտ ընտրություններ էլ չէին նշանակվել։ Բրյուսելում գագաթնաժողովի հավաքված Եվրամիության առաջնորդները Սիրիայի նախագահ Բաշար Ասադից պահանջել են անհապաղ հրաժարվել իշխանությունից։ Հակառակ դեպքում Եվրամիությունը մարտին կարող է քննարկել այդ երկրի նկատմամբ նոր պատժամիջոցներ մտցնելու հարցը։ Եվրոպական երկրները նաև խոստացել են ոչ մի միջոց չխնայել օգնելու սիրիական ընդդիմությանը ժողովրդավարական Սիրիա կառուցելու համար։ Նրանց պարզաբանմամբ խոսքը բացառապես քաղաքացիական և մարդասիրական օգնության մասին է։ Մյուս կողմից Սիրիայի իշխանությունը հայտարարել է, որ բաց են ընդդիմության ներկայացուցիչների հետ բանակցությունների համար, միայն թե առանց նրանց կողմից նախնական պայմանների։ Դիվանագիտության պատուհանը Իրանի և Միացյալ Նահանգների միջև դեռ բաց է, հայտարարել է ԱՄՆ նորանշանակ պետքարտուղար Ջոն Քերին իր առաջին մամուլի ասուլիսում։ Նա կոչ է արել Իրանի միջուկային ծրագրի հարցով ճիշտ որոշում ընդունել։ Հենց այդ որոշումից է կախված, թե հետագայում ինչ ընթաց կստանան արևմտյան երկրների և Իրանի հարաբերությունները, ասել է պետքարտուղարը։ Եթե Թեհրանը որոշի շարունակել միջուկային ծրագրի ընդլայնումը, ապա Իրանի նկատմամբ նոր պատժամիջոցներ կսահմանվեն և երկիրը կհայտնվի մեկուսացման մեջ, զգուշացրել է Քերին։ Ավելի վաղ Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Խամենեին հրաժարվել էր Վաշինգտոնի հետ երկկողմ ուղիղ բանակցություններից, պարզաբանելով, որ դա կարող է տեղի ունենալ միայն Իրանի դեմ ամերիկյան պատժամիջոցների վերացումից հետո։ Լուսինե Կոշեցյան, Առաջին լրատվական։ Իրանի ժողովուրդն այս օրերին տոնում է իսլամական հեղափոխության 34-րդ տարեդարձը։ Ազգային տոնի առիթով Հայաստանի ժողովրդին ուղերձ է եղել բարեկամ երկրի արտակարգ և լիազոր դեսպան Մոհամմադ Ռեիսին։ Բիսմիլլահիռահմանիռահիմ։ Սալամ ու դուրուդ բար բինանդգան ազիզ։
Հայաստանի մեծարգո ժողովուրդ, Իրանի քաղաքակրթությունը համարվում է Ասիայի եւ աշխարհի հնագույն քաղաքակրթական օջախը եւ Իրանի ժողովուրդը մշտապես իր ազդեցիկ ձեռնու մասնակցությունն է ունեցել մարդկային քաղաքակրթության նոր էջեր բացելու գործում եւ տարբեր ժամանակահատվածներում քաղաքակրթական ամենավառ դրսևորումներն է մատուցել համայն մարդկությանը։ Իրանցիներին բնորոշ հարգանիշներն են խաղաղասիրությունը, սերը արվեստի ու գիտության նկատմամբ արդարատենչությունն ու պայքարաբռնության դեմ։ Եւ հենց դրա հիման վրա 1979 թվականի փետրվարի 11-ին հաստատեցին կրոնական ժողովրդավարության վրա հիմնված վարչակարգ։ Իսլամական հեղափոխության հաղթանակի արդյունքը քաղաքական վարչակարգի փոփոխությունն էր, սակայն պարզ է, որ առանց մտավոր եւ գիտական հստակ հիմքերի ու հիմնադրույթների իրականություն չէր դառնա այդ մեծ փոփոխությունը։ Իսլամական հեղափոխության մեծ ճարտարապետ Իմամ Հոմեյնին կարողացավ նկատի առնելով այդ հիմնադրույթները հիմնադրել եւ հաստատել իսլամական ուսմունքների վրա հիմնված ժողովրդավարական վարչակարգի նոր մոդել։ Ինչուկային էներգիայի խաղաղ օգտագործման, տիեզերագնացության, ռազմական արդյունաբերության և գիտության, էլեկտրոնիկայի և հեռահաղորդակցության ոլորտներում գրանցած իրանցի գիտնականների և մասնագետների գիտահետազոտական հաջողությունները համարվում են մեծ ձեռքբերումներ։ Սիրելի հեռուստադիտողներ, Իրանի Իսլամական Հանրապետությունում աստվածային տարբեր կրոնների ներկայացուցիչների միջև ներկա համագործակցությունը եզակի է աշխարհում։ Հայեր և իրանի քրիստոնյաները իրենց մահմեդական հայրենակիցների կողքին առանց որևէ դժվարության ապրում են երկրի տարբեր քաղաքներում և շրջաններում։ Հայաստանի սիրելի ժողովուրդ, ցանկանում եմ հայտարարել, որ ներկայում Իրանի եւ Հայաստանի Հանրապետության պաշտոնական հարաբերությունները գտնվում են բարձր մակարդակի վրա։ Սկզբունքորեն համագործակցության մակարդակի բարձրացումը հարևանների հետ ունի առանձնահատուկ նշանակություն։ Այդ նպատակով Հայաստանի եւ Իրանի իբրև միակ ոչ մահմեդական հարևանի հետ հարաբերությունների ընդլայնումը մեր արտաքին քաղաքականության գերակայություններից է, եւ մենք ցանկանում ենք բոլոր ոլորտներում բարձրացնել համագործակցության մակարդակը։ Անցյալ տարի տնտեսական խոշոր ծրագրերի իրականացման ուղղությամբ երկու երկրների միջև ձեռբերվեցին կարևոր համաձայնություններ։ Մեղրի ՀԵԿ-ի հիմնարկեքի արարողությունը, էլեկտրական երրորդ գծի ծրագրի իրականացման գործընթացում առաջընթացը և երկու երկրների միջև երկաթուղային ուղիղ կապ ստեղծելու նախագծի ուսումնասիրությունները սկսելու մասին համաձայնությունները, այն դրական քայլերն են, որոնք կատարվել են երկու երկրների իշխանությունների ջանքերով, և հուսով ենք, որ այդ նախագծերի իրականացմամբ ժողովրդի բարեկեցության մակարդակի բարձրացման ականատեսը կլինենք։ Կովկասի և մերձավոր արևելքի կայունությունն ու անվտանգությունը համարվում է մեր երկրի արտաքին քաղաքականության հիմնական գերակայություններից, ուստի Իրանի Իսլամական Հանրապետությունը իր ողջ կարողությամբ ջանքեր է գործադրելու բախումները կանխելու ուղղությամբ։ Մենք մեր սկզբունքային դիրքորոշման համաձայն խստորեն դեմ ենք երկրների ներքին խնդիրներին միջամտելուն և երկրների միջև վեճերի գարգավորման գործում անօրինական ու անընդունելի ենք համարում սպառնալիքի կիրառումն ու ուժի գործադրումը։ Ուստի երկխոսությունը և խաղաղ գործընթացները համարում ենք լավագույն ճանապարհը հակամարտությունների կարգավորման համար, և հենց այդ պատճառով մշտապես պատրաստական ենք օգտագործել մեր բոլոր հնարավորությունները Ղարաբաղյան հակամարտության կարգավորման համար։ Հայաստանի սիրելի ժողովուրդ, վերջում շնորհակալություն եմ հայտնում ձեզ և Աստծուց հայցում հաջողություններ և փառք։ Կեցցեն Իրանն ու Հայաստանը։ Փայտամշակությունից մինչև հատապտղային կուլտուրաների արտադրություն և զբոսաշրջություն, Հայաստանի հյուսիսարևելյան դարպասի զարգացման տնտեսական այցեքարտն է։ Տավուշի միկրոտնտեսական ներուժն այսօրերին ներկայացնում է փոքր ու միջին ձեռնարկատիրության զարգացման հեռանկարները։ Միջոցառման կազմակերպիչները լիահույս են, որ զարգացման նմանատիպ ծրագրերը կշարունակվեն ու կտան ցանկալի արդյունք։ Տեղական տնտեսական զարգացման ծրագրի այս տարվա մեկնարկի համար փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնը ընտրել էր Տավուշի մարզկենտրոնը, և դրանում որոշիչը Իջևանյան կողմի շահագրգիր նախաձեռնողությունն էր։ Դրան նախորդել էր համայնքի մասնակցային ախտորոշման մեկամսյա գործընթացը։ Մեր փորձագետները և համայնքի հիմնական որոշումը ընդունողները, առավելապես գործարարները, որոշում են, թե համայնքում զարգացման ինչ հեռանկարներ կան և որ ճյուղերն են ավելի նպատակահարմար զարգացման համար։ Ծրագրի շնորհանդեսի մասնակցում էին ՓՄՁ ազգային կենտրոնի և միջազգային ու տեղական գործընկեր կազմակերպությունների, համայնքի շահագրգիր կառույցների պատասխանատուներ, քաղաքի գործարարներ։ Կենտրոնի փորձագետների ներկայացմամբ Իջևանի տնտեսության զարգացման ծրագիրը առաջնային 4 ոլորտների ամփոփիչ վերլուծություն էր իրենց ներուժով և համայնքի մրցակցային առավելություններով։ Իջևանցի ձեռներեցները նախընտրել էին ավանդական փայտամշակությունը, գյուղատնտեսությունը, անասնապահությունը և զբոսաշրջությունը։ Իջևանի քաղաքապետի խոսքով հաճախ գործարարներն իրենք են հուշում հեռանկարային ուղղությունը, շահեկան համարելով կենտրոնի հետ գործակցությունը։ Ծրագիրը 5 միլիոն դրամ գումար է հատկացնում, շատ կարևոր է, առանց գրավի 10% տարեկան դրույքաչափ տոկոսադրույքով շատ հարմար, շատ արդյունավետ ծրագիր է։
Իջևանցի ձեռներեցներին փոքր միջին ձեռնարկատիրության իր 27-ամյա փորձով պատրաստակամ էր օգնել Սիրիա հայ գործարար Խաչատուր Կազանչյանը։ Իր եղբայրների հետ Սիրիայում հիմնել էր վարսահարդարիչների արտադրությունը և հիմա չի վախենում նույնը Երևանում սկսել զրոյից։ Առաջին անգամը լինելով Իջևանում, իր տպավորությամբ կան բոլոր նախադրյալները փոքր միջին ձեռնարկատիրությունը խթանելու։ Մեր երկիրը ըստ նրա զարգացման այլ ընտրանք չունի։ Հայաստանի նման երկիներ իմ գալձիկով պետք է փոքր և միջինի վրա զարգանան, ոնց որ Շվեյցարիան կամ ուրիշ, մեր նման երկիրներու օրինակը պետք է վերցնենք։ Փոքր և միջին բիզնեսն է ողնաշարը երկրի դնդեսության։ Իսկ հանդիպման գլխավոր արդյունքը 30 սկսնակների հայտերն են։ ՓՄԾ ազգային կենտրոնի Տահուշի մասնաճյուղի ծառայություններից 2012 թվականին օգտվել են 1400 տեղաբնակներ, որոնցից 35-ը սկսնակ գործարարներ։ Այստեղ ակնկալում են կրկնել նախորդ տարվա սկսնակների ծրագրի հաջողությունը։ Սկսենք առաջիկա շաբաթվա ընթացքում սկսնակ գործարարների աջակցության ծրագիր, որը կլինի մոտ 1 ամիս տևողությամբ բիզնես պլանավորման դասընթաց և խորհրդատվություն, որից հետո մարդիկ կֆինանսավորվեն, այսինքն կօգտվեն ՓՄԾ զարգացման ազգային կենտրոնի ֆինանսական հնարավորություններից և կսկսեն իրենց բիզնեսները։ Ազգային կենտրոնի տնօրենի խոսքով իրենք ոչ թե գումարը կտան և կողքի կկանգնեն, այլ կուղեկցեն բիզնեսը մինչև հաջողության հասնելը։ Գայանե Թամամյան, Մարտիկ Ճաղարյան, Առաջին լրատվական։ Վերաբացվել է Հայփոստի Թալին քաղաքի արդիականացված փոստային բաժանմունքը, բաց շինարարական ու արտաքին հարդարման աշխատանքներից նորացվել են աշխատանքային ստանդարտները, ենթակառույցները, տեղադրվել են արդի ծրագրերին համապատասխանող նոր համակարգիչներ ու սարքավորումներ։ Փոստային բաժանմունքը քաղաքացած է անվտանգության արդիական համակարգերով և տեսագրող սարքերով։ Մինչև տարեվերջ նախատեսվում է արդիականացնել ևս 60 փոստային բաժանմունք, որից 8-ը Երևանում, 52-ը մարզերում։ Հայփոստ Trust Management-ը մտադիր է Հայաստանում զարգացնել ավանդական փոստային ծառայությունները, ներդնել ավելի ժամանակակից սուրհանդակային, ֆինանսական և կոմերցիոն ծառայություններ, Հայփոստը դարձնելով ազգային առաջատար փոստային օպերատոր տարածաշրջանում։ Ասիմիլ ֆրանսիական տպագրական լեզուների ուսումնական տունը Փարիզում Expolange 2013 լեզուների ցուցահանդեսում հայերենը ներկայացրել է հնագույն լեզուների շարքում առաջիններից մեկը։ Ասիմիլը հիմնվել է 1929 թվականին, կառույցի տպագրած գրքերով և ուսումնական մեթոդներով ցայսօր 38 միլիոն մարդ է օտար լեզուներ սովորել։ Թեև Հայաստանը ներկայացված չէ ցուցահանդեսին, սակայն Ասիմիլի ցուցապաստարի վրա իրենց տեղն են գտել հայերենով տպագրված գրքեր։ Ըստ մեր գործընկեր Խաչիկ Մարտիրոսյանի, Expolange-ում ներկայացվել են աշխարհի շուրջ 80 լեզուներ։ Ցուցահանդեսը լեզուների բացահայտման լայն հնարավորություն է, որին մասնակցել են տարբեր երկրներից եկած տպագրական, թարգմանչական տներ, մասնագիտացված գրադարաններ։ Այս տարի Expolange-ի պատվավոր հյուրն է Ռուսաստանը։ Աշխարհում այսօր 280 միլիոն մարդ է խոսում ռուսերեն, իսկ 145 միլիոնի համար ռուսերենը մայրենի լեզու է։ L'arménien est une langue très très ancienne. Հայերենը հնագույն լեզու է, այդ պատճառով էլ հայոց լեզուն իր մշտական գրանցումն ունի մեր կատալոգներում։ Այստեղ տարբեր գրքեր են, կան նաև լեզուն սովորելու գրպանի գրքեր։ Մենք աշխատում ենք հայերենով նոր գրքեր հրատարակել։ Ֆրանսիայում կա հայկական մեծ համայնք, մենք միշտ մասնակցում ենք համայնքի կազմակերպած տարբեր ցուցադրություններին ու հավաքներին։ Մենք էլ ներկայացնում ենք հայերենով տպագրված մեր աշխատանքները և հայերենը ուսուցանելու մեթոդները։ Եվ վերջում, վաղը փետրվարի 10-ին բում բարեկենդանն է, իսկ 11-ից սկսվում է մեծ պահքը։ Բարեկենդանը մեզ հիշեցում է Ադամի և Եվայի դրախտային կյանքը և այստեղից նաև այդ անվանումը՝ բարեկենդան, որ նշանակում է բարի կենդանություն։ Այսինքն, պահքը սկսելուց առաջ մենք հիշում ենք այն, ինչ որ ունեցել ենք և հետո կորցրել՝ դրախտի երանելի կյանքը, որ Ադամից և Եվայից բացի ոչ ոք չի տեսել և որը կորցրել ենք մեղքի պատճառով։ Պահքը այն պահող մարդու համար կարևոր ընթացք է դեպի դրախտ, դեպի փրկություն և դեպի Աստծո հետ ներդաշնակ ու խաղաղ կյանք, պարզաբանել է Եսայի քահանա Արթենյանը, նշելով, որ շատ եկեղեցական, հատկապես տաղավար տոներից առաջ լինում են մեկշաբաթյա պահքեր, որոնք սկսվում են բարեկենդաններով, այսինքն դրախտային բարի կենդանությունը հիշելով։ Բայց քանի որ ամենամեծը 49 օր տևում է մեծ պահքի պահեցողությունը, առավել ընդգծված կարևորվում է հենց այս մեծ պահքից առաջ եղած բարեկենդանը և դրա համար կոչվում է բում բարեկենդան։ Պահքը ավարտվում է մարտի 30-ին ճրակալույցի պատրակի ժամանակ, երբ մարդիկ գնում են եկեղեցի և հաղորդություն են ստանում, իսկ մարտի 31-ին զատիկն է։ Պահքի ընթացքում պետք է փորձել ապրել ավելի հոգևոր կյանքով ու կանոններով, խորհուրդ է տրվում
Եվ այդպես է կարգը, որ պետք է բուսական կերակուր ուտել, բայց հիվանդությունների դեպքում եւ հղի կանանց ու երեխաներին չի պարտադրվում։ Կարևոր է նաեւ, որ հոգեվոր կյանքով ապրելու եւ հաճելի կերակուրներից հրաժարվելու ջանքը չլինի ձևական եւ ցուցադրական։ Ամեն աստվածահաճո բանը պարքի ընթացքում, այն է, որ դու ցույց չտաս ոչ մեկին, որ դու պարք ես սպահում։ Ինչպես որ ավետարանը մեզ սովորեցնում, օծիր քո գլուխը, հագիր այնպեսի զգեստներ, որ մարդիկ չիմանան դու սկավոր ես կամ չգիտեմ ծոմի պահքի մեջ ես, որ բոլորը քեզ փառաբանեն, որովհետև եթե դու պահքը պահում ես նրա համար, որ մարդիկ քեզ փառաբանեն, եւ եթե արդեն մարդիկ քեզ փառաբանում են, ուրեմն դու քո վարձքը ստացար, Աստուծո այլևս ոչինչ չես կարող պահանջել։ Ամենաաստվածահաճո բանը հենց այդ է, որ պահքը պահել ոչ ցուցադրաբար, ամեն մարդ իր համար է դա անում եւ իր հոգու փրկության համար, իսկ մնացածը աստվածահաճո ասելով մենք կարող ենք այս տերմինի մեջ դնել բոլոր առաքինությունները, որը մարդը կարող է իր կյանքի ընթացքում գործել։ Այսքանը հաճելի հեռուստաժամանցի մաղթանքով, տաղավարում Աբրահամ Գասպարյանն էր, առողջ եղեք։